Ողջույն, սիրելի հետևորդներ, եթերում է «Ոյ լիլոք լիլոք» հաղորդաշարը։ Այսօր եկել ենք իմանանք, մեր քաղաքացիները ուր են պատրաստվում գնան հանգստանալու կամ գնալու են, թե ոչ։ Գնացինք։ Վայ, կտրավ թելը, կտրավ, կտրավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գյումրիից եք։ Չէ։ Այս տարի ինչ-որ մի տեղ պիտի հանգստանաք, թե չէ։ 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 Բարի չէ։ Իսկ որտեղ կուզենայիք հանգստանալ։ Երկրից դուրս։ Առհասարակ։ Երկրից դուրս, եթե վերցնենք Շվեյցարիա։ Շվեյցարիա, օ, ինչ հետաքրքիր տեղ եք ընտրել։ Իսկ եթե դուք գտնվեիք ինչ-որ անմարդաբնակ կղզում, ո՞ւմ հետ կուզենայիք այնտեղ ձեր օրերը անցկացնեիք։ Եղբորս։ Եղբորը։ Բարև մեր եղբորը։ Իսկ ըստ ձեզ որքան գումար է անհրաժեշտ հաճելի հանգիստը կազմակերպելու համար։ Դե, եթե վերցնենք հաճելի, գոնե 1 միլիոն դրամ։ Գոնե 1 միլիոն։ Այդ մենակ ձեզ համար, թե երկուսի։ Երկու հոգու։ Եթե շատ ուզեմ, երկու հոգով է կարող ենք։ 1 միլիոնը բավական է։ Իսկ կա ինչ-որ մի հովանավոր, որ հովանավորի ձեզ գնաք հանգստանաք այդ 1 միլիոնը։ Խնդրենք ինչ-որ մեկից։ Չէ։ Կարող է հովանավոր գտնենք օնլայն։ Չէ։ Մենք հպարտ ենք, մենք հայ ենք։ Շնորհակալություն ձեզ, լավ օր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լեննականից եք, թե Գյումրիից։ Լեննականից։ Այս տարի գնալու եք հանգստանալու։ Այո։ Որտե՞ղ։ Չեխիա։ Չեխիա։ Ո՞ւմ հետ։ Մենակ։ Մոլոդեց։ Երևի քեզ ինձ էլ կտանես։ Եթե վիզա ունեք, հա։ Վիզա ունենամ, կտանեք։ Հա։ Այս ռեպորտաժը պահպանվելու է, անպայման նկատի կունենանք։ Իսկ ըստ ձեզ որքան գումար է անհրաժեշտ հաճելի ու իրական հանգիստ իրականացնելու համար։ Իմ մտածելով մի 3000 դոլար։ 3000 դոլար դրամով ինչքան անում։ Չգիտեմ։ Ո՞վ է հովանավորը ձեր։ Ծնողներս։ Ծնողները։ Գովելի է, բարևներ ծնողներին։ Իսկ եթե դուք հայտնվեիք անմարդաբնակ կղզում, ո՞ւմ հետ կուզենայիք այնտեղ գտնվել։ Ամենալավ ընկերոջս հետ։ Ո՞վ է։ Գևորգ է անունը։ Գևորգի հետ։ Իսկ էլի գնացել եք հանգստանալու ինչ-որ։ Այո։ Որտե՞ղ։ Եգիպտոս։ Եգիպտոս։ Ինչ-որ հետաքրքիր արկածալի պատմություն ունե՞ք, որ պատմեք, ուրախանանք։ Հա, եղել է։ Մի անգամ մի փոքր երեխա ուզում էր բասեյն մտներ, նա մի ոտքը սոլ տվեց ու ընկավ ցած։ Պես Ու սաղը ծիծաղեցին։ Հա, այդպես բան։ Դե բնորոշ է մարդկանց, մարդու վատ բանի վրա ծիծաղելը։ Ամոթ է։ Իսկ ուրիշ։ Ուրիշ հելա որ դեռ չի եղել։ Դեռ չի եղել։ Դե ձեզ հաճելի հանգիստ, բայց ես ամեն դեպքում չեմ մոռանա, որ Հա։ վիզա զարկեմ, կանչեմ քեզ։ Անունը։ Համիկ։ Համիկ ջան, սպասիր ինձ։ Սպասիր ինձ։ Քեզ լավ օր։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ցտեսություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գյումրիից եք։ Իհարկե։ Գնացել եք ինչ-որ միտեղ հանգստանալու կամ պատրաստվում եք գնալ։ Ոչ։ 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 Իսկ եթե դուք գտնվեիք ինչ-որ անմարդաբնակ կղզում, ո՞ւմ հետ կուզենայիք գտնվել։ Ես գեղեցկուհու հետ։ Ձեր գեղեցկու, բարևներ գեղեցկուհուն։ Օրինակ, հրաշալի հանգիստ կազմակերպելու համար ըստ ձեզ ինչքան գումար է անհրաժեշտ։ 200 000-ից շատ։ 200 000 դրամ։ Հա։ Այդ որտեղ։ Հայաստանի տարածքում, թե։ Հայաստան տարածքում։ Իսկ օտար երկրում ինչ-որ միտեղ կուզենայիք։ Օրինակ, Եսի՞մ, դուք պիտի ասեք։ Դուբայ։ Դուբայ, եսի՞մ։ Հա։ Օրինակ, ես չէի ուզենա Դուբայ։ Հա, դե Դուբայ է արժե։ Արժե։ Իսկ Եգիպտոս, իսկ Հունաստան, այդ երկը գիտե՞ք։ Չէ, ես գյուղեցի եմ։ Այդ երկը հայկական երկ է։ Որը։ Եգիպտոսից Հունաստան։ Հա, դե գիտեմ։ Հա, այդ գիտեմ։ Հա։ Հասկացա։ Հա, ոչ մի տարի եղել է, որ ինչ-որ միտեղ հանգստանաք։ Թիֆլիս։ Թիֆլիս։ Իհարկե։ Հետաքրքիր անցավ։ Իհարկե։ Ինչ-որ մի արկածալի պատմություն կպատմեք մեզ։ Թիֆլիսի ժողովուրդը ասեցին, մենք եք տանք, ձեր քաղաքը տանք, սա որտեղ սա Լենինական։ Լենինական։ Իհարկե։ Այն ժամանակ կար էս մեծ համով պոնչիկները։ Կար։ Չէ, կար։ Իհարկե։ Չեն ակնարկել, որ ուզում են պոնչիկ ուտեն։ Ակնարկել են 100 անգամ։ Մեր պոնչիկը ուրիշ է։ Մեր պոնչիկն ուրիշ է։ Էլ ոչ մեկ տեղում չեմ գնացել Թիֆլիսից հետո։ Հասկանալի է։ Հա։ Իսկ Սևան։ Սևան չեմ եղել։ Չեղել, չեք եղել։ Կուզենայիք լինել այս տարի։ Իհարկե։ Օրինակ, ըստ ձեզ ինչքան գումար է անհրաժեշտ Սևան գնալու համար։ Միջինը։ 300 000-ի չափ կարող է։ Կարող է ավելի լավ լինի գնանք Դուբայ։ Դրա այստեղ Դուբայ ավելի լավ հեշտ է, քան Սևան։ Հա, դրա եմ ասում։ 100 000-ով յոլա կեշտ ասում։ Յոլա կեշտ ենք ասում։ Հա։ Հուսանք հաջորդ տարի կգնաք հանգստանալու եւ մենք կմոտենանք ձեզ ու կիմանանք ավելի հետաքրքիր պատմություններ։ 28 իսկ եմ։ Լեննագանից։ Բալաջան։ Ուտեի միսիկը։ Ցավիկը տանիմ։ Այ ապես։ Տնտեսես լավ, հաջողություն, շնորհակալություն։ Մենք քայլեցինք Գյումրու փողոցներով, հարցրեցինք մեր համաքաղաքացիներին ու մի բան պարզեցինք, որ փող չկա ու շատերը հանգստանալու են էս ֆոնտանների մոտ։ Ողջույն երեխաներ։ Ողջույն։ Որտեղից եք։ Գյումրուց։ Գյումրիից։ Իսկ ինչ որ դպրոցից եք, մանկապարտեզ եք հաճախում։ Ես մանկապարտեզ։ Ես է դպրոց։ Ես մանկապարտեզ եմ։ Որտեղի սան եք։ Ես գնում եմ համ դպրոց, համ պարտեզ, համ պարմուկ եմ գնում, համ պարի, սաղ տեղ է գնում եմ, որտեղ ինձ համ մաման է տանում, համ է պապաս։ Մոլոդեց։ Իսկ ինչ որ միտեղ գնալու եք հանգստանալու երեխաներ։ Այո, ես մի անգամ փոքր բախտս գնացել էի ծով հանգստանայի։ Որտեղ։ Ծովը։ Իսկ այս տարի որտեղ եք ուզում գնաք հանգստանաք։ Սևանը։ Ես է Սևան։ Ես Դուբայ։ Ես ծով։ Դու հարուստ ես։ Ինձ էլ կտանես քո հետ։ Դու որտեղ ես գնալու հանգստանալ։ Սևան։ Սևան, դու։ Դագիստան։ Դագիստան։ Ես է գնում եմ Ռուսաստանին, տեղը հանգստանամ։ Որտեղ Ռուսաստան։ Ռուսաստանում այնտեղ հանգստանալու տեղ կա, ես կհանգստանամ։ Իսկ այնտեղ որ գնում եք հանգստանալու, ինչ եք ուտում, ինչ եք գնում, ինչ շորիկներով եք գնում։ Ես լիքը շորեր եմ վերցնում իմ հետս։ Ինչ ես ուտում։ Ես ուտում եմ լիքը բաներ։ Իսկ գումարը դուք վերցնում եք ձեր հետ, թե ձեր ծնողներն են ինչ որ բան ձեզ գնում։ Մեր ծնողները։ Մեր ծնողները։ Հա։ Իսկ ինչ եք ասում, որ ձեզ առնեն։ Առողջար բանջարեղեն։ Իսկ ինչքան գումար եք վերցնում ձեր հետ։ 1 միլիոն։ Դուք։ Մենք որ մայրիկի հետ գնում ենք խանութ, ես սլայմ եմ ուզում։ Մենակ սլայմ։ Իսկ ինչքան գումար եք վերցնում ձեր հետ։ Ես Չգիտեք։ 1000։ Ես 1000 դրամ։ Ես Ջան, 1000 դրամով ես էլ կհանգստանայի։ Իսկ որտեղ եք դուք գնալու։ Մոռացա։ Ես ծով։ Որտեղ։ Որ ծովը։ Կապույտ ծով։ Կապույտ ծովը։ Ես Իսկ էլ դուք։ Ես էլ Ինչ կապույտ առաջարկ։ ծովը։ Ես էլ եմ ուզում կապույտ ծովը։ Ես էլ եմ ուզում կապույտ ծովը։ Դու ուզում ես։ Անպայման։ Դու։ Կապույտ։ Ես կարմիր ծովը կուզեմ։ Դու։ Ես սև ծովը։ Դու սև ծովը։ Իսկ երեխաներ, հələ սպասեք, մի հատ հետաքրքիր հարց եմ ձեզ տալու։ Եթե դուք գնայիք ինչ-որ անմարտաբնակ կղզի, ում հետ կուզենայիք մի հոգու, ում հետ կուզենայիք այնտեղ մի ողջ օր անցկացնեիք։ Ես միշտ գնում եի մամայիս հետ։ Անմարտաբնակ, որ ոչ մեկ չկա, ոչինչ չկա։ Ես Մենակ ծառա, ծաղիկ ու ծով։ Ես հələ չգիտեմ։ Ծովը քո խատ էր։ Հա։ Թե չէ կղզում ծով չկա։ Ես համ սաղի հետ կեշտամ ծով, բայց մեկնումեկի հետ։ Ում հետ։ Իմ մամայիս հետ։ Մամայիդ հետ, մի հոգու։ Մի հոգու։ Հա։ Ես միշտ մամայիս տարեդաս կերնեմ, ես իրան միշտ ծաղիկ կառնում։ Չէ, դու ում հետ կուզենայիր հայտնվեիր անմարտաբնակ կղզում։ Մամայիս հետ։ Մամայ, դու։ Աղբարս։ Դու։ Պապայի։ Բարձր։ Պապայի։ Պապայի, դու։ Ընկեր Տիաննայի։ Ընկեր Տիաննան ով է այստեղ, հա։ Ես իմ երկու աղբերների հետ։ Երկու հոգու չի լինի, արի կլինի տարբերակ A կամ տարբերակ B։ Տարբերակ A։ Տարբերակ A անունը։ Հա, Հարութ։ Հարութ, Հարութի հետ դու։ Աղբորս։ Դու։ Պապայս։ Պապայի։ Սիրում եք մեր քաղաքը, երեխեք։ Այո։ Իսկ կուզենաք ոչ մի տեղ չգնայիք, գայիք այս շատրվանների կողքը հանգստանայիք։ Սա համար ամեն օր։ Ես այո։ Դե մի հատ ասեք, որ սիրում եք Գյումրին, սիրեմ գը։ Սիրեմ Գյումրի։ Դե ձեզ լավ օր, հաճելի հանգիստ, հաջողություն։ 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 Բարի օր։ Այսօրվա համար այսքանը, իսկ ես գնամ տուն, պաղպաղակ վայելեմ ու մտածեմ, թե հաջորդ հաղորդմանը ինչ թեմայով ենք հանդես գալու։ Ձեզ լավ օր։